Շնորհակալություն ձեր թույլտվությամբ դիմակ չգրեմ, որպեսզի ավելի լսելի լինեմ։ Ես մի քիչ քանի որ չիմանալու արդյունքում ընթացակարգը խախտեցի, բայց նորից հաշվի առնելով, որ այս պրոցեսը բավական երկար է և շատ գործընկերներ աշխատել են այս պրոցեսի վրա, էլի ուզում եմ սկսել նույն մտքից, շնորհակալություն հայտնել բոլոր այն մարդկանց, ովքեր տարիների վեր այս իրավական պրոցեսի մեջ, այս հասարակական լսումների մեջ տարբեր մասնակցություն են ունեցել, վերլուծություններ, աջակցություններ, նորից եմ ուզում շեշտել, հատկապես միջազգային շատ գործընկերներ են մեզ այս պրոցեսում օգնել աջակցել, որպեսզի Հայաստանում այս համակարգը կայանա, զարգանա, հիմա էլ են շարունակում մեզ օգնել տեղական տարբեր հասարակական կազմակերպություններ, համայնքների միությունը և շատ այլ գործընկերներ, բոլորին ուզում եմ շնորհակալություն հայտնել իրենց աջակցության, քննարկումների, հարցերի, քննադատության, առաջարկների համար, որոնք էլ հաշվի առնելով ունենք այն փաթեթը, որը այժմ կներկայացնեմ։ Հարգելի գործընկերներ, ձեր քննարկման է ներկայացնում Հայաստանի Հանրապետության վարչատարածքային բաժանման մասին օրենքում փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին օրենքի նախագծային փաթեթը։ Ակնհայտ է, որ մեր գոյություն ունեցող վարչատարածքային բաժանումը հաճախ լրջագույն խոչընդոտներ է ստեղծում համայնքների զարգացման համար և այդ խոչընդոտները առավել ակնառու են 3000-ից ավելի փոքր բնակչություն ունեցող համայնքների պարագայում և ուսումնասիրությունները ցույց են տալիս, որ երբ համայնքի բնակչությունը 3000-ից քիչ է, մի շարք ծառայություններ կան, որ համայնքը, համայնքապետարանը հաճախ իզորու չի լինում իրականացնել, էլ չենք խոսում կապիտալ մեծ ծրագրերի, համայնքում ենթակառուցվածքների զարգացման և այլ խնդիրների մասին։ Եվ միայն այն փաստը, որ մեր 866 համայնքի գյուղական բնակավայրեր են և նրանց մեծ մասը նաև բնակության թիվը նշված չափից քիչ է, նման խնդիրներ են առաջանում և այս խնդիրների համատեքստում է, որ դեռևս 2011 թվականից Հայաստանում սկսել է քննարկվել համայնքների միավորման, խոշորացման կամ միջհամայնքային միություններ ստեղծելու գաղափարը և այդ հատվածում քննարկումները հանգեցրել են նրան, որ ցանկալի է ստեղծել համայնքների միավորում և այդ բուն պրոցեսը տեղի է ունեցել 16-17 թվականին և Հայաստանի 486 համայնք միավորվել են 54 համայնքային փնջերի կամ միավորումների մեջ։ Եվ մենք հիմա հաշվի առնելով արդեն եղած փորձը, հաշվի առնելով դրական և բացական կողմերը, վերլուծելով անցած ճանապարհը, փորձել ենք շարունակել համայնքների միավորման խոշորացման գործընթացը, որոշակի փոփոխություններ առաջ բերելով և առաջին հայացքից, եթե պատկերներին, քարտեզներին նայենք, շատ ավելի խոշոր միավորներ ստեղծելով և այսպես առաջարկվող նախագծով Հայաստանի 441 համայնք առաջարկվում է միավորել 37 համայնքային փնջերի կամ միավորումների մեջ։ Ես արագ ընթերցեմ, Արագածոտի մարզում Աշտարակ 30 բնակավայր կամ համայնք ընդգրկվի, Ապարան 2, Թալինը 29, Մեծաձոր թվով 2, Արևուտ 6, Արատի մարզում Արտաշատ 38, Արարատ 12, Մասիս 27, Վեդի 17, Արմավիրի մարզում Արմավիր 11, Վաղարշապատ 2, Մեծամոր 31, Բաղրամյան 14, Արաքս 13, Խոյ 17, Փարաքար թվով 8, Գեղարքունիքում Գավառը 12, Մարտունի 17, Սևան 11, Վարդենիս 15, Լոռու մարզում Վանաձորը 4, Թումանյանը 3, Սպիտակը 11, Փամբակ 15, Կոտայքում Հրազդանը 5, Աբովյան 11, Նարի 12, Ծաղկաձոր 2, Գառնի 6, Շիրակում Արտիկ 24, Ախուրյան 12, Ամասիա 2, Աշոցք 2, Եղեգնաձոր, Վայոցձորում Եղեգնաձոր 3, Վայք 2 և Ջերմուկ, որտեղից 2 բնակավայր անջատվում են, Տավուշում Նոյեմբերյանը 3 բնակավայրով։ Նախագիծը բազմաթիվ քննարկումներից հետո նաև
սեպտեմբերի 22-ին ազգային ժողովում անցկացվել են համապատասխան խորհրդարանական լսումներ եւ երեք էլ հանձնաժողովում տեղի ունեցել քննարկումներ եւ այս ամբողջ ընթացքում մեր բազմաթիվ հանդիպումների քննարկումների նաեւ 16-17 թվականից հետո ընկած ժամանակահատվածում մեր բնակիչների, համայնքապետերի եւ շահագրգիր անձանց մեծ մասը շրջանային, այսպես ասած, մոդելին են կողմնակից եղել եւ մենք իհարկե ամբողջովին շրջանային մոդելը չենք վերականգնել եւ կարծում ենք այդպես նույնիսկ ճիշտ էլ չէ, բայց բավական տեղերում կան, որտեղ ենթակառուցվածքները, ռելիեֆը, աշխարհագրական դիրքը, համայնքների խտությունը, բնակության քանակը եւ այլ գործոններ հաշվի առնելով մի շարք տեղերում վերականգնել ենք նաեւ շրջանները, որոնց հաճախ անվանում ենք նախկին սովետական շրջաններ։ Ես նախագիծը շատ մանրամասը չներկայացրեցի, հաշվի առնելով, որ շատերդ շատ լավ ծանոթ եք, ես կուզենամ այս ժամանակը օգտագործել եւ այսպես ասեմ, ինքս ինձ որոշ հարցեր տամ, ես էլ պատասխանեմ։ Իմաստն ինչ է, ուզում եմ այն հարցերը, որ հաճախ մեր քաղաքացիների, պատգամավորների, տարբեր գերատեսչությունների գործընկերների կողմից հնչում է, այդ հարցերը փորձել արագ անցնել եւ որոշակի հարցերի պատասխան տալ։ Հաճախ հարցնում են, ի՞նչն է խոշորացման նպատակը։ Եթե կարճ պատասխանենք, դա խոշորացման նպատակը կառավարման արդյունավետության բարձրացում։ Եվ ուզում եմ այստեղ շարունակել, որ խոշորացումով մենք ոչինչ չենք փակում։ Մենք կառավարման մոդելն ենք փոխում, նորից նպատակ ունենալով կառավարման արդյունավետությունը բարձրացնել, եղած կարողությունները, հմտությունները միատեղել եւ դրանով մի կողմից նպաստել համայնքների զարգացմանը, մյուս կողմից վերջապես ունենալ այդքան խոսացված, քննարկված ապակենտրոնացումը։ Հարց են տալիս, արդյոք հանրային շահը հաշվի առնվել։ Կարծում եմ, բավական միավորման խոշորացման գործընթացը վերջում բերում է շատ լավ հանրային շահի հաշվի առման մի պարզ պատճառով։ Պարզ օրինակներ բերեմ, երբ որ համայնքում մանկապարտեզ է կառուցվում, երբ որ համայնքում ճանապարհ, խմելու ջուր կամ այլ ենթակառուցվածք է փոխվում, կարծում եմ դրանից ամենաշատը շահում է այդ համայնքի հանրությունը։ Դա էլ հանրային շահը, սա ուղղակի շատ պարզ օրինակով կարող ենք ավելի երկար քննարկել։ Շրջանային թե փնջային մոդել ենք անում, եւ 16-17 թվականին էլ այդպես եղել, ենթադրենք Մեղրի շրջանը շրջանային մոդել է, բայց կողքին կան այլ փնջային մոդելներ։ Մենք հիմա շարունակել ենք, նորից եմ ասում, ելնելով տեղի դիրքից, բնակության քանակից, այլ առանձնահատկություններից, եւ շրջանային մոդելներ ունենք եւ փնջային։ Դրա համար է, որ նախքին 37 սովետական շրջանների փոխարեն մենք հիմա առաջարկում ենք ունենալ 77 համայնք եւ Երևան։ Հարցում են, արդյոք բոլոր բնակավայրերը, համայնքները ավականիում կունենան անդամ։ Իհարկե կարող է այնպես լինել, որ որոշ բնակավայրեր չունենան, դա կախված է բնակավայրի ներգրավվածությունից, քաղաքական ուժերը թե որ համայնքներից իրենց կազմում կընդգրկեն ավականու թեկնածուներ, բայց ես այստեղ հարցը ուզում եմ մի քիչ այլ կերպ տալ ու այլ կերպ պատասխանել։ Չգիտես ինչի, մեզ թվում է, որ եթե որևէ բնակավայրից ավականու անդամ չեղավ, ապա այնտեղ հավաքված մյուս համայնքների ներկայացուցիչները այնքան վատն են լինելու, շատ ներողություն, որ այդ համայնքում, որտեղ ավականու ներկայացուցիչ չկա, ոչինչ չեն անելու։ Ես կարծում եմ, այդպիսի բան չի լինի, եւ փորձն էլ է ցույց տալիս, որ մեր այսօր գործող խոշորացված համայնքներում կան բնակավայրեր, ովքեր ներկայացուցիչներ չունեն, բայց այդ համայնքներում շատ լավ ծրագրեր են իրականացում։ Հաճախ հարցնում են, սա քաղաքական process է, թե չէ։ Իհարկե քաղաքական process է, իհարկե ընտրություններ են, այն էլ համամասնական, քաղաքական ուժերն են մասնակցում, եւ կարծում եմ, սա շատ լավ է, քաղաքական ուժերը ոչ միայն կմասնակցեն, այլև սրանից հետո Հայաստանի բոլոր բնակավայրերում տեղ ունեցող process-ների զարգացման գործընթացների համար հենց քաղաքական ուժերը նաեւ պատասխանատվություն կկրեն, որովհետեւ իրենց թիմի ներկայացուցիչները լինելու են այնտեղ կամ ավականու անդամ, կամ համայնքապետ, կամ վարչական ղեկավար, եւ քաղաքական թիմը պետք է նաեւ այդ մասով պատասխանատվություն կրի։ Հանրությանը լսել ենք, թե չէ։ Կարծում եմ, Հայաստանում չկա մարդ, ով խոշորացման գործընթացից տեղյակ չի, եւ բավական երկար է քնարկվել, ընդ որում մինչև 16-17 թվականը եւ նաեւ դրանից հետո։
Կարծում եմ բավարար չափով լսվել է, միակ բանը, որ հիմա հաճախ մեզ մեղադրում են, ասում են հրատապ բերեցիք, դա էլ շատ պարզ իր բացատրություն ու պատասխանը ունի, մենք ցավոք սրտի 20 թվականի սկզբից սկսած հայտնվել ենք ոչ ստանդարտ իրավիճակներում, սկզբից COVID, հետո պատերազմ, հետո հետ պատերազմյան ծանր խառը փուլ և մեր երկրում կարծես քաղաքական իրավիճակը կայունացել է ընտրություններից հետո և սրան զուգընթաց մենք հիմա աշնանը Հայաստանի համայնքների մեծ մասում ունենք ընտրություններ և շատ տրամաբանական է, որ մենք հոկտեմբերին համայնքում չանցկացնենք ընտրություն, հետո 2-3 ամիս հետո նորից միավորենք, դրա համար այս ամբողջ պրոցեսը, եթե առաջի հասկից տվում է հրատապ է արվում, այդքան էլ հրատապ չէ, ընդամենը կարգավորումներն անում ենք, որպեսզի ավելորդ ոչ ծախսեր անենք, ոչ 2 անգամ պետական միջոցները վատնենք, ոչ այսպես քաղաքական պրոցեսը խառնենք եւ այլն։ Մի կարևոր բան էլ կա, որ ուզում եմ շեշտել, դա նաեւ որ նոր իշխանություն է ձևավորվել, հնգամյա ծրագիր ունի, հստակ նպատակահղվածություն ունի այդ հինգամյա ծրագիրը կյանքի կոչել և շատ լավ կլինի, որ արագ ձևավորվեն նաև մեր համայնքները, որպիսի իշխանություն համայնք կապը հստակ լինի և համատեղ կարողանանք բավական մեծ հավակնոտ ծրագրեր կան, կարողանանք դրանք կյանքի կոչել։ Շատ են խոսում արդյոք սահմանամերձ հատվածներում հետ պատերազմյան վիճակ անվտանգային հարցեր ճիշտ է խոշորացում անել։ Ես ուզում եմ փորձով ասել, որ պատերազմը ցույց տվեց, մենք բազմաթիվ խոշորացված համայնքներ ունենք, որոնք պատերազմից առաջ խոշորացված են և պատերազմի ժամանակ իրենց շատ լավ դրսևորել են։ Շատ լավ, ես նույնիսկ կարող եմ հաշվի առնելով Գեարքունիքի մարզպետ լինելու հանգամանքը և մեր մարզի խոշորացված համայնքներ ունենալու հանգամանքը փայլուն օրինակներ բերել, ենթադրենք ճամբարակը, շողակաթը կամ այլ օրինակ։ Արդյոք բյուջեն արդար կբաշխվի, այսպիսի հարցել են հաճախ տալիս և այստեղ գլխավոր հարց տվողները հիմնականում խոշոր համայնքների ներկայացուցիչներն են և ես կարծում եմ, որ հաշվի առնելով, որ այս պրոցեսը կբերի նրան, որ համայնքների ընդհանուր բյուջեն կմեծանա, մենք հետո կտեսնենք, որ խոշոր համայնքներում հիմա ծախսվող գումարները կշարունակեն այդ համայնքներում նորից շատ ծախսվել, բայց ընդհանուր բյուջեն կբերի նրան, որ փոքր համայնքներն էլ բավական միջոցներ կունենան և համոզված եմ, որ բյուջեն ոչ միայն արդար կբաշխվի, այլ նաև խելամիտ և համայնքում, խոշորացված համայնքում կուտակված ծրագրերը արագ կյանքի կկոչվեն։ Հարց են տալիս, ասում են, ինչ էիք հիմա անում, կուսակցությունները պատրաստ չեն։ Այս հարցին շատ պարզ պատասխան կա, Հայաստանում երևի ամենաշատը հիմա են կուսակցությունները պատրաստ ընտրության, որովհետև վերջերս տեղի ունեցել ընտրություն, կուսակցությունները բավական թարմ դեռ այդ հետընտրական պրոցեսի մեջ են, կարծես բոլորը մարզերում, համայնքներում թիմակիցներ ունեն, գիտեն իրենց շտաբի պետն ով է, գիտեն հանձնաժողովում ներկայացնեն, այսինքն շատ լավ ժամանակ է իրականում կուսակցությունների համար քաղաքական պրոցեսին մասնակցել, այսպես ասած բոլորը կարծում եմ լավ ֆորմայի մեջ են։ Արդյոք սա խոշորացման ավարտն է, այդպիսի հարցել են տալիս, սա խոշորացման շատ մեծ փուլ է և ավելի մեծ փուլ, քան 16-17 թվականի խոշորացումը, բայց վարչատարածքային բաժանումը կարծում եմ երբեք ավարտ չունի, ու ոչ մի երկրում ավարտ չունի, դա պրոցես է, որը տարբեր պատճառներից, պայմաններից, կառավարման մոդելներից ու կառուցվածքներից ելնելով, աշխարհակաղակական գործոններից և այլն կարող է պարբերաբար քննարկվել, փոխվել թե ոչ, բայց ինքը շատ մեծ, այս ինչ անում ենք, շատ մեծ փուլ է։ Հարցում են արդյոք մարզպետարանները փակվելու են, իհարկե ոչ, չեն փակվելու և կարծում եմ մարզպետարանները հիմա շատ կարևոր դեր ունեն այս մեր նոր ձևավորող համայնքներին օգնելու, աջակցելու գործում, որպիսի նրանց աշխատակազմերը կազմավորվեն, կայանան, աշխատանքային պրոցեսի մեջ ընկնեն, բայց կարծում եմ կգա նաև մի փուլ, որ կարիք կունենանք մարզպետարանի բովանդակությունը փոխել և մարզպետարանը, մարզպետը իսկապես զբաղվեն նրանով, ինչով պետք է զբաղվեն։ Այլապես հիմա մարզում քամին մի սյուն է շուր տալիս, գալիս են մարզպետարան, մարզպետն ասում են այս հարցը լուծի, կարծում եմ, երբ որ մենք կայացած ուժեղ ֆինանսապես կայուն համայնք ունենանք ու համայնքապետը նման հարցերը կարողանա լուծել, մարզպետը կկարողանա մարզի զարգացման կարևոր հարցերով զբաղվել, ոչ թե թեքված սյան կամ այլ հարց։
Համայնքներում հարցում եմ, փակում եք համայնքապետարանը։ Անսանս են ժամանակը սպառվում է։ Մեկ րոպե խնդրում ու ավարտում եմ։ Փակում եք համայնքապետարանը, չէ, իհարկե չենք փակում, բոլոր համայնքապետարաներում առնվազն երկու աշխատակից կլինի, մեկը վարչական ղեկավար, մեկը օպերատոր, բայց խոշոր համայնքներում, հաշվի առնելով, որ համայնքը խոշոր է, այնտեղ կլինեն երկուսից ավել աշխատողներ, դա կորոշի համայնքապետն ու ավականին։ Շնորհակալություն։